Հեսա, այստեղ մեր տան բոլոր փաստաթղթերն են։ Սիսուս, իսկ քանի տարով եք տունը գրավ դնում։ Ալինա ջան, 5 տարով։ Բայց ես ամեն ինչ կանեմ, որ տունը գրավից շուտ հանենք։ Ամեն ինչ կանեմ, օր ու գիշեր կաշխատեմ։ Հա, ես էլ ամենամիս աշխատավարձիցս մի քիչ գումար մի կողմ կդնեմ, դե որ օգնած լինեմ։ Դու հրաշք աղջիկ ես։ Ես շատ շնորհակալ եմ քեզ։ Ես շատ ուրախ եմ, որ քեզ եմ հանդիպել ու կյանքս քեզ հետ պետք է կապեմ։ Շատ ուրախ եմ։ Լավ, գնանք, տեսնենք ինչ են կանում։ Հա, ես պատրաստ եմ։ Ես չեմ ուշացել։ Ուղղակի որ դու սպասողական վիճակի մեջ ես եղել, քեզ համար ժամանակը շատ երկար է թվացել։ Ինչ արեցի։ Դե, ինչ որ պետք էր, արեցի։ Տեսնում ես, այստեղ 20,000 դոլար հող կա, բայց քեզ չեմ տա։ Ինչի՞։ Լավ, ինձ ասա, տեսնեմ մեր հաջորդ քայլը, որն է։ Դե ոնց պայմանավորվել էինք։ Մի քանի օրվա ընթացքում մեր իրերը կհավաքենք, բնակարանը կհանձնենք ու կմեկնենք Եվրոպա։ Բա որ է Տալինան մեզ մանգա ու ոստիկանություն դիմի։ Քույրիկ, ուր ուզում ա թող դիմի, բոլոր փաստաթղթերը մաքուր են, իր անունով են բոլոր փաստաթղթերը ու ամենտեղ իր ստորագրությունն է դրված, հասկանում ես, մենք մաքուր ենք։ Ես չէի էլ կասկածում։ Բա, տեսնում ես ինչ աղբեր ունես։ Լավ, մի հատ գնայում կտամ քեզ, դա լավ։ Չէ, չէ լեկել դեռ։ Ավայց, լավ, ուղղակի չես պատկերացնի մեր տանը հիմա այնքան խառը վիճակ, ամեն ինչն են ցախառնվել իրար, որ… Դե, մոտավորապես պատկերացնում եմ։ Այսինքն… Դե, այս վերջերս ես ու Սուսը համարը չենք հանդիպում, միշտ գործերով ա։ Նեղանում ես դու Ալին։ Չէ, հասկանում եմ, ուղղակի Սուսի ներկայությունը այնքան կարևոր այն համար դառել, որ առանց իրա անցկացրած ամեն վարկյանը սանի մաստա։ Դե հա, հասկանում եմ, ուղղակի գիտես, Սոսը այնքան նեղվում, որ այդ գումարը քեզանից վերցրել է։ Լավ, էլի։ Ալին, մենք հասկանում ենք ու գնահատում ենք այն ամեն ինչ, ինչ դու արել ես մեր համար, բայց… Ինչ բայց, էլ ինչ բայց։ Բայց տղամարդիկ այլ կերպ են մտածում, կանայք այլ կերպ են մտածում։ Արի, վերստանք, հա, այդ փիլիսոփայությանդ։ Լավ, ինչպես կասես, Հարսիկ։ Հարսիկ։ Հա, ինչի՞ ես զարմանում, որ… Ուղղակի գիտես, Սոսի բացակայությունից դու այնքան ես նեղվում, որ ես արդեն չեմ կարում այդ գաղտնիքը իմ մեջ պահեմ։ Ի՞նչ գաղտնիք։ Խոստացի, որ Սոսին ոչ մի բան չես ասի։ Ուշտանում եմ, ասա։ Դու ոչինչ չգիտես։ Չգիտեմ։ Սոսը պատրաստվում ա քեզ ամուսնության առաջարկանի։ Լուրջ ես ասում։ Անգամ ամուսնական մատանի ապատ, երբ
Լուրջ։ Լուրջ, բայց նայ, ոչ մի բան չասես, որ իմացավ կնեղան այն ձանից։ Այդ դեռ չես պատկերացնի, հիմա ինչ երջանիկ եմ։ Լավ։ Չեմ ասի, չէ։ Ալո։ Լավ, հիմա գալիս եմ։ Տնորեննա։ Գնացե՞ր։ Նոպստն չա ուզում։ Ալո, սոս, ինչ ես անում։ Սոս, կարաս նենց անես, որ մինչև գնալները Սարինան ոչ մի բան չկրահի։ Գոնե մի քանի անգամ էլ դու զանգի իրան, այդ տղա ամեն անգամ ինքը պիտի զանգի, նեղացնում ես, չէ։ Լավ, լսի, ինչ եմ ասում։ Ես իրան ասել եմ, որ դու պատրաստվում ես իրան ամուսնության առաջարկ անես։ Եղավ, դու չմոռանաս։ Լավ, հաջող։ Չեմ հասկանում, ինչի՞ չեմ պատասխանում։ Ալո, կներեք, ում հետ եմ խոսում։ Իսկ դուք ո՞ւմ եք ուզում։ Սոսին կամ Լիաննային։ Կներեք, բայց Սոսն ու Լիաննան այլևս այստեղ չեն ապրում։ Նրանք երեկ երեկոյան բնակարանը հանձնեցին ու գնացին։ Ոնց հանձնեցին։ Իսկ դուք չգիտեք ուր են գնացել։ Չէ, ոչինչ չեն ասել, ես էլ ոչինչ չգիտեմ։ Երեկ երեկոյան նրանցից վերցրել եմ տանը զբանալիները և վերջ։ Լավ, կներեք, տարօրինակ։ Վարկի առաջին վճարին մնացել էր ընդամենը 2 օր, իսկ Սոսը և Լիաննան կարծես անհետացել էին։ Ալինան աշխատավայրում տեղեկացել էր նաև, որ Լիաննան այլևս իրենց մոտ չի աշխատում և անակնկալի եկել։ Որքան էլ աղջիկը չէր ցանկանում ենթադրություններ անել, սակայն բոլոր փաստերն ի վերջո ստիպում են Ալինային մտածել, որ ինքը հայտնվել է խաբվածի կարգավիճակում։ Այս ամենի մասին Ալինան չի համարձակվում պատմել ծնողներին և որոշում է դիմել իր նախկին ընկերոջը, Ռոբերտին, ակնկալելով վերջինիս օգնությունը։ Հոբ, Հոբ ջան, կներես, որ անհանգստացնում եմ քեզ, բայց ես քո օգնության կարիք ունեմ։ Չէ, հեռախոսով չեմ կարող ասել, եթե հնարավոր է, արի իմ մոտ խոսենք, լավ։ Հա, հա, շատ շտապա, խնդրում եմ։ Լավ, եղավ։ Ասում ես զանգում ես անհասանալիան, հա, բարձակալած բնակարանն էլ հանձնել են։ Լիաննան էլ տնօրենին ասել է, որ էլ մեր մոտ չի աշխատելու, իսկ ես այդ մասին մենակ երեկ եմ իմացել։ Իսկ իրանք գիտեին, որ ես բնակարանը քո անունով է։ Հա, առիթներից մեկի ժամանակ Լիաննային ասել։ Ասել են նախօրոք իմացել են, գցել բռնել, հետո հարմար առիթի օգտագործել է։ Ես եմ մեղավ, ուրախր, ես չպետք ա տենց հիմարություն անեի։ Իրոք որ, իսկ ուրա զարմանում եմ, այդ կանալ քեզ ասում եմ, ոնց ես տենց շուտ մտնում
Մարդկանց այդ դավերիայի մեջ, հա, դու ո՞նց ես տաս քայլի գնացել։ Բայց ես ինչ իմանայի, որ տենց կլինի։ Պապան գիտի։ Չէ, բացի քեզանից ոչ մեկ չգիտի, անգամ չեմ էլ ուզում պատկերացնեմ, որ իմանա ինչ կլինի։ Լավ, դրանց հեռավ սամարները ինձ տու, ես կփորձեմ գտնեմ դրանց, եթե իհարկե դեր հանրապետությունում են։ Ռոբ, իսկ ինչ ես կարծում, չարժի ոստիկանություն դիմել։ Ինչ։ Լավ, ասենք դիմեցիր, ասենք։ Որտեղ ոչ ապացույց ունես, ոչ բան, ո՞նց ես մեղադրանք ներկայացնելու, հա։ Լավ, բա ինչ անենք։ Հանգիստ տեղդ մստի, մի բան կփորձեմ անում։ Ես ու համարն էր։ Սոսի։ Ես մուսը։ Մտե լրյան դայ։ Վերջ, չնեղվես, էղացը էղացը մի բան կանեմ, լավ։ Գնացի։ Ու եթե ինչ-որ տեղեկություն ունենաս կամ քեզ հանկարծանք են, մի անգամից ինձ խաբարան։ Անպայման։ Լավ չեմ, վաղը վարկի օրն է ու ես պետի անիմաս տանեմ այդ գումարը վճարեմ, իսկ այդ անշնորակալներից ոչ մի լուր չկա։ Ձերքիդ փող կա։ Հա, այս ամսվանը կարող եմ տալ։ Դսի Ալենա, ինչ եմ ասում, ես ընկերներից միջոցով ոնց որտեղ կարողացել եմ դրանց գտնել։ Լուրջ ես ասում, բա հիմա ո՞ր են։ Դեռ եթե շփոթ մունք չկա, եթե հաստատ դրանք են, ուրեմն դեռ Հայաստանից չեն հասցրել դուրս գալ։ Ոնց, ուզում են Հայաստանից դուրս գան։ Ինչ ես խոսում, եթե գնան, ես ստիպված ինքս եմ ամբողջը փակելու։ Չէ, չէ, հանգիստ եղի, եթե իրոք շփոթ մունք չկա, Ալինա, ուրեմն ամեն ինչ դեռ կորած չի։ Չեմ կարծում, որ այդ փողը կարողանան իրենք լրիվ ծախսած լինեին, ինչ որ փաստաթղթերի հետ խնդիրներ ունեն իրենք, հիմա դեռ էստեղ են, այնպես որ ես այսօր անակնկալի կբերեմ այդ սոս կոչվածին։ Լավ, Աստված տա իրանք լինեմ։ Լավ, ինձ դու եթե էլ ինչ-որ բան իմանաս, ինձ անպայման տեղյակ պահի։ Հա, Ռոբ, Ռոբ, չես պատկերացնի, ինչ շնորհակալ եմ քեզ։ Լավ կլինի։ Ծանոթ ենք։ Հա, տեղը չբերեցիր։ Չէ։ Ոչ ինչ, սա հիշողությունդ կթարմացնեմ, տեղը կբերես։ Հա, ինչ ես ուզում։ Էլի չճանաչեցիր։ Չէ։ Ալինայի տանն ենք հանդիպել։ Հիմա հիշեցիր, մոտա որ հասկանում ես ինչի համար եմ ստեղ։ Չէ։ Իսկ մի ամիտ աղջիկ ես գտել, ուզում ես գցած լինես, հա, բա մտքովդ չանցա, որ ինչ-որ մեկը կհայտնվի, ու դու լիքը անախորժություններ կունենաս, հա։ Բայց ես ինչ եմ արել։ Ու խաբել ես Ալինային, ապուշ։ Ես ոչ մի բան չեմ արել, ես չեմ խաբել։ Համ էլ քեզ մի բան ասեմ, այդ Ալինան լրտի մեկն է, ես իր այդ մի քիչ տվեցի առա, հետո հասկացա ինչ տիպն է, Յանդրեցի, հիմա ինքը մորա ուզում հանի երևի, քեզ ասել ինչ-որ բաներ պատմել, այդ ձևը ուզում հարցերս լուծած լինի, բայց
Ես ոչ մի բան չեմ արել, ոչ ապացույց ունի, ոչ բան ունի, ու այդ ամեն ինչ այդքան հեշտ չի։ Լուր, ասում ես հետը տվեցին առաջ, զգացին որ լիր կա, հա։ Հա, ու հիմա զարմանում եմ, որ դու եկել ես ու այդ լրտի համար։ Լսիլու դե իմա ինչ եմ ասում, այլ լիր։ Ինչ ես խոսում է։ Ես երկար բարակ ու չեմ պատրաստվում խոսեմ։ Այդ փողերը ուրա, 20,000 դոլար ուրա։ Ինչ 20,000, ես տեղյակ չեմ։ Այն որ տները գրավ ես դրել, դիմացնել վերցրել ես։ Ուր է այդ փողերը։ Ես ոչ մի փողից տեղյակ չեմ։ Լավ, լսի հիմա ինչ եմ ասում, ես երկար բարակ չեմ պատրաստվում քո հետ խոսամ։ Մինչև վաղ այդ փողերը իմ մոտ լինի։ Ձե չէ քեզ էլ քրոջը դրել մաս-մաս կկտրտեմ ու կթաղեմ, հասկացա՞ր, ու խոսքից հեռու չկասկածես։ Ինչո՞ւ վաղը, նայ։ Ջանեխով։ Լավ, դուրնա, հետո կզանգեմ, հա քեզ։ Արի։ Որո՞։ Հա։ Ինչ եղավ, նորություններ կան, տեսար դրանց։ Ալինա ջան, պարզվեց այն սոսը, որի համար մտածում էի, ինքը չէր, այդ ուրիշ սոս էր։ Լավ, բայց հիմա ինչ եմ անելու, այդ հսկայական պարտքի տակից ոնց պիտի դուրս գամ։ Չգիտեմ, կներես, բայց ոչ մի հարցում քեզ չկարողացա օգնեմ։ Հա, բայց գոնե փորձեցիր։ Ես վերցրու։ Ես ինչա։ Դեռ 18,000 դոլար փող կա։ Այն 2,000-ը քո ախպեր հասրել է ինձ ասել։ Ոնց, պաստորեն կարողացել ես։ Պաստորեն։ Ռոբ, դինձ համար շատ մեծ լավություն արեցիր, շնորհակալ եմ։ Ալենա ջան, ընկերները նաև դրա համար են։ Հիմա ամենից նորմալ է, այդ մնացած 2,000 դոլարն էլ մի ամսվա մեջ կբերի կտա։ Իսկ վաղը հենց ես ու դու կտանենք այս փողը կմուծենք բանկ, լավ։ Լավ, խոսք չեմ գտնում, ոնց շնորհակալությունս հայտնեմ։ Վաղը որ տանենք գումարը տանք բանկ, հետո կգնանք միտեղ միասին կնշենք։ Ռոբ, գիտես ինչ եմ ուզում։ Ուզում եմ, որ մենք հաճախ հանդիպենք ու լավ ընկերներ մնանք։ Մենք լավ ընկերներ ենք, այսպես թե այնպես Ալինա։ Իսկ այ հաճախ հանդիպելը վախենամ չստացվի։ Դու գիտես, որ ես քեզ սիրել եմ ու չեմ կարող քեզ ուղղակի որպես ընկեր վերաբերվել։ Ես Ալո, հա Սուսիկ ջան, որտեղ ես? Դե մնա համարսարանում, մի 20 րոպեից այդտեղ կլինեմ։ Լավ ծավալտամ։ Գնալես, ես գնամ։ Այս պատմությունից հետո Ալինան զղջում է, որ նախկինում Ռոբերտից հրաժարվել էր, սակայն այլևս ոչինչ փոխել հնարավոր չէր։ Ալինան, զգալով Ռոբերտի խորհրդի ճշմարտացիությունը, այսուհետ հետևում է նրա խորհրդին և հետագա յուրաքանչյուր ծանոթություններում պահպանում է վստահության սահմանագիծը։